Բա երկուս հիլիարդ տարիտողներ, մենք շարունակում ենք հետևել հետաքրքիր իրադարձություններին, այսօր մենք քննարկենք մի թեմա, որը քաղաքական չէ, բայց մեր հասարակության առջև կայացած կարևորագույն խնդիրներից է։ Այսօր սոցիալական ցանցերում մի այսպես երևույթ կար, որ օգտատերերից մեկը, Լյուսի Քոչարյանը, կոնկրետ հրապարակում էր սեռական բռնությունների դեպքերով նկարագրված նամակներ, որոնց օգտատերերը ուղարկում էին Լյուսին։ Այս հրապարակումները, կարելի ասել, ցնցեցին համացանցը, շատ բուռն քննարկման առարկա դարձան, կարծիքները միանշանակ չէին, մի մասը վրդովում էր եւ առաջարկում են միջոցներ ձեռնարկել դրա դիմասն առնելու, խոսքը սեռական ոտնձգության մասին է մեր հասարակության մեջ, իսկ մյուս մասը ասում են, որ սա ուղղակի զրպարտություն է, սա կապվում է Ստամբուլյան կոնվենցիայի հետ, չգիտեմ, աշխարհակաղակական, դու գիտեք, մեզ մոտ այդ դավադրության տեսությունները վատ չեն ստացվում։ Այսօր մեր տաղավարում Լյուսի Քոչարյանը եւ իրավաբան Լուսինե Հովանեսյանը, բարեկոտիկ նեք, շնորհակալություն հավելելու համար, ինչից սկսեց այս ամեն ինչը։ Ամեն ինչ սկսվեց Էվայի չեխ աղջկա պատմությունից։ Խնդրեմ մանրամասն, որ հեռուստատեսողներն իմանան։ Այո։ Ես իմեջում, լինելով ակտիվ լրագրող եւ լուսաբանելով իմեջի սահմաններում այն թեմաները, որոնք ես կարևոր եմ համարում, որոնց նկատմամբ ես զգայուն եմ, կարևոր ու զգայուն համարեցի նաեւ Էվայի հետ կատարվածը, խոսքը նրա նկատմամբ բռնաբարության փորձի մասին էր։ Որը լուսաբանել է Չեխիայից եկել իր Հայաստան աշխատել։ Այո, կամավորական սկզբունքով աշխատել։ Եթե չեմ սխալվում, Վանաձորում։ Այո, Վանաձորում։ Շատ լայնածավալ հոդված էր, ես ընդամենը այդ հոդվածը իմ մեկնաբանությամբ տեղադրեցի իմեջում։ Դրանից հետո ստացվեց մի նամակ իրական օգտատիրոջ կողմից, իմեջում շատ ակտիվ օգտատիրոջ կողմից, վաղուց գրանցված Facebook-ում, այսինքն ես անպայման ստուգում եմ այդ օգտատերը, իրական է, թե ոչ պարտադիր, թե իհարկե առանց դրա հնարավոր չէ, տեսնելով, որ իրական կին է, ամուսնացած երեխաներով, նա ինձ նամակ էր գրել առայն, որ գիտեք, այս աղջիկը արտասահմանցի է, դրա համար բարձրաձայնել է այս դեպքի մասին, բայց հայկանանց եւ աղջիկների մեծագույն մասը այդպես էլ չի բարձրաձայնում, չի բողոքում, որովհետև հասարակությունը նրան է մեղադրում եւ խտրականության նրան է ենթարկում, կամ չի հավատում, չեն հավատում նույնիսկ ընտանիքի անդամները եւ դրա համար էլ բարձրաձայնում չի տեղի ունենում, բայց ահա իմ պատմությունը եւ շատ լայն ահագին ծավալով պատմությունը ինձ ներկայացրեց, ասեց, ես տարիներ շարունակ հետեւում եմ քո էջում կամ եւ ծայրահեղ վստահում եմ քեզ, ուղղակի որպես ապացույց, որ միայն արտասահմանցիների հետ չի, նաև ներկայացում եմ իմ պատմությունը, կարող ես անանուն, խնդրում եմ անանուն, որովհետև վստահում եմ տեղադրել քո էջում, ուղղակի մարդիկ տեսնեմ, որ նաև հայկանանց ու աղջիկների հետ են այս ամենը կատարվում։ Այդ նամակը ես սկզբում դրեցի անանուն հեշթեգով, դե չգիտեի, որ հետո արդեն այլ նամակներ են ստացվելու, որպես օրինակ։ Այդ առաջին նամակից հետո սկսվեց ժամ առ ժամ այդ ծայրահեղ մեծ հոսք նամակների իմ ֆրենդերից, բոլորը ստուգում էին 99%-ը իրական էջերից, որոշներին նաև անձամբ էի ճանաչում, ու սկսեցին իրենց պատմություններով կիսվել։ Լուսջան, որպեսզի տպավորություն չստեղծվի, որ սա մի օրինակ է կամ երկու դեպք է կամ միայն արտասահմանցու նկատմամբ է, անանուն ձևով այս նամակներն էլ տեղադրիր եւ այստեղ սկսվեց աղետալի հոսքը։ Տեսեք, 1.5 օր էր, երկրորդ օրը չվերջացած, արդեն 200-ը անցան նամակները։ Հա, ես ուղղակի շոկի մեջ էի դրա, ես ոչ ոքի չէի հոր դորել ինձ գրել, ոչ ոքի չէի խնդրել, կոչ չէի արել, ոչ մի տեղ այդպիսի գրառումով հանդես չէի եկել, որ ահա, խնդրում եմ ինձ նամակներ գրեք, այդպիսի բան չկար։ Ինքնաբուխ ամեն հաջորդ նամակագիրը նշում էր, որ ինքը նախորդը կարդացել է, հուզվել է, ես հենց հիմա գրելիս էլ արտասվում եմ, այսպիսի օգտատերեր էլ շատ կային եւ իմն էլ ավելացրու այդ նամակների շարքին։ Գոնե այստեղ լոկալ հարթակում անանուն կերպով լսելի լինենք։ Ինչ բնույթի էին, եթե համառոտ այդ նամակները։ Սերական հիմնականում մի քանի խմբավորում, այո, մի քանի խմբավորման կարող եմ խմբավորում կարող եմ տալ ըստ բովանդակության, բռնաբարության փորձ եւ փաստացի բռնաբարություն, սերական բնույթի ոտնձգություններ,
մանկապղծության, երևի այդ բառով բնորոշեմ, անծանոթների եւ շատ-շատ էին հենց բարեկամների կողմից կատարված, պապիկներ, մի առանձին բաժին էին մորաքրոջ-հորաքրոջ տղաներ, այսինք զարմիկներ նրանց կողմից, եւ երկրորդ օրվա վերջում երևի թե քաջություն հավաքելով նաեւ սկսեցին գրել տղամարդիկ։ Տղամարդիկ։ Այո, բազմաթիվ նամակներ սկսեցին ստացվել տղամարդկանցից։ Որոնց նկատմամբ նույնպես ոտնձգություն էր։ Այո, տարբեր տարիքներում, տարբեր վաղեմության։ Հա, երեխա ժամանակ, բա։ 15 տարեկանում կար, 20 տարեկանում կար, բանակի դեպք կար, 5-ից 7 տարեկանի սահմաններում կար, ամենատարբեր։ Ես դրանցից կարծեմ 3-4-ը էլի ընտրեցի դրեցի մեջում, որովհետև տղամարդիկ էլի գրում էին բողոքը այսպիսիներ, իսկ ձեզ ինչի է թվում, որ մեր երկրում, մեր հասարակությունում բռնությունը միայն կանանց եւ աղջիկների ու երեխաների նկատմամբ է, կանանց աղջիկների ոչ, դուք սխալվում եք, բռնություն եւ ոտնձգություններ կան նաեւ տղա երեխաների, տղա դեռահասների եւ նույնիսկ չափահաս տղաների նկատմամբ։ Ձեր կարծիքով այդ նամակները այսպես իրական պատմություններ էին, թե գուցե նաեւ որոշ մասը, որովհետեւ համաձայնեք, շատ կարճ ժամանակում 200-300 դեպք, դա ոնց որ թե խոսում եմ մասին, որ մեր հասարակության մեջ մարդկանց հիմնական վրդովմունքը ձեր ջի գրացի նկատմամբ որն է, որ այդ տպավորությունը ստեղծվում, որ մեր հասարակության մեջ դա մասսայական բնույթ ունի, ոչ որևէ մեկը չի ժխտում, որ նման բան կա որևէ հասարակության մեջ, որևէ մեկը չի ժխտում, որ պետքա պատժվի ամենախիստ ձևով, բայց մասսական բնույթ կրել, այ տեսեք, այստեղ մի դիտարկում կա։ Երբ ես նամակը ստանում եմ, ես իմ ներքին զգացողությամբ, իմ փորձառությունից ելնելով բնականաբար փորձում եմ պարզել, իրական է օգտատերը թե չէ։ Բավականին լավ տիրապետում եմ ինչպես տարբերակել իրականը Fake-ից, որտեղ լրագրողական աշխատանքի սահմաններում դրան տիրապետում եմ։ Ստուգում եմ, սկանեմ անում, այսպես ասած, edge-ը, հասկանում եմ, որ իրական մարդ է, հետո գիտեք, միայն մի նամակով չի, երկար նամակագրություն է գնում, ես ինքս հարցեր եմ տալիս, ես ինքս մանրամասներ եմ ճշտում ամեն նամակագրի հետ, որը հետո տեղադրել է իմ edge-ում, այսինքն դա 1-2 րոպեում ես չեմ արել, ես համոզվել եմ, որ գրողի իրական, այո, շփվում եմ նույնիսկ voice message-ներով, ասեմ ավելին, այսինքն այդտեղ ձայն եմ ես լսում, մարդու ձայնի հնչերանգի, ինտոնացիայի բաներ եմ լսում, ես կարծում եմ, որ Տարինակ չէ, բոլորը ձեզ այդպես միանշանակ վստահում են իրենց այդ ամենանուրբ գաղտնիքը։ Չէ, արդեն տարինակ չի, որովհետև նորից եմ կրկնում, ես շատ ակտիվ օգտատեր եմ Facebook-ում, ես անդրադարձել եմ տարիներ շարունակ ամենազգայուն, ամենատաբուավորված թեմաներին այս հասարակարգում։ Լուսինե, կներեք, այ ո՞րն է պատճառը, որ փոխանակ դիմեն իրավապահ մարմիններին, հասարակությանը, տեսեք, ասում են զարմիկներ, չէ, բարեկամներին, դիմում են, ասենք, սովորական Facebook-յան օգտատերի, որը թեկուզ եւ ակտիվ է այդ թեմաներով։ Որովհետեւ որպես կանոն հասարակությունը, թեպետ չեմ ուզում որևէ մեկի անմեղության կանխավարկածը խախտել այս պիսով, բայց հասարակությունը սկսում է թիրախավորել տուժողին։ Մասնավորապես այդքան հայտնի արտահայտությունները, որ դե կարծ չհակներ, չեր լինի, դե այստեղ չգնայր, չեր լինի, դե դու չխրախուսեիր եւ չդրթեիր բռնարարին, չեր լինի։ Այսինքն այստեղ հստակ պետք է հասկանալ, որ դու իբրև դուժող մեղավոր չես, որ քեզ հետ կատարվել են որոշակի բռնի գործողություններ։ Ընդհուպ մինչև եւ անգամ եթե դու մերք հանդես գայր, դա դեռևս որևէ մեկին հիմք չեր տալու քեզ ենթարկել բռնության։ Եվ քանի որ անձը տեսնում է եւ Տիկին Քոչարյանի հրապարակած պատմություններում էլ դա կարմիր թելի նման անցնում է, որ անձանց մայրերը, ընտանիքի անդամները ասում են՝ «Մեր ընտանիքի պատիվը, մեր արժանապատվությունը եւ այլն կոտնահարվի, եթե դու սա բարձրաձայնես», նրանք սկսում են ընկրկել եւ չդիմել արդեն ոչ իրավապահ մարմիններին, ոչ էլ հասարակության, այսպես ասած, եւ չեն ստանում սոցիալական այն կարեկցանքը, որի կարիքը թերևս այդքան ունեն։ Տեսեք, քննադատության ալիք նաև եկավ, Ա քննադատություն, արդյոք ձեր նկարագրած իրավիճակը հակասություն մեջ չի մտնում մեր ընկալված ավանդական հայկական ընտանիքի, այդ ընտանիքի գուցե նաև
մենք շատ ենք հա սիրում այդ ընտանիքը, մենք մեզ համարում ենք ավանդապաշտ, այդ մոդելը մեր ընտանիքներում տենց բան հնարավոր չի, մասսայական, եւ այդքան հայկական ավանդական ընտանիքի միֆ, դուք միֆ եք սարքում այդ ամեն ինչը։ Կարմիր թելով, իրոք լուսնեն ճիշտ ասած, կարմիր թելով նամակներում գնում է այն միտքը, որ իրականում կարեկցանք եւ ապրումակցում չկա ոչ ընտանիքի անդամների կողմից, ոչ բարեկամ հարազատների կողմից, ոչ իրավապահ մարմինների կողմից եւ ոչ էլ հասարակության կողմից։ Դրա համար այդ մարդիկ չեն բարձրաձայնում։ Իմ նկատմամբ անձնական վստահության գործոնով նրանք որոշեցին օգտվել իմ տրամադրած հարթակից եւ վերջապես բարձրաձայնել, անընդհատ խնդրելով, որ անպայման անանուն մնան իրենք, այսինքն ոչ մի դեպքում։ Լավ, տեսեք, մի օրինակ բերեմ։ Ես հասկանում եմ, որ դու կարող ես ապրել գյուղում, այնտեղ սոցիալական աջակցություն չլինի, կամ քաղաքում էլ, հա, որ դու չկարողանաս քո ձայնը տեղ հասցնել, բայց ես ինչքան հասկացա, ձեր օգտատերերը սոցիալական ցանցերի մասնակիցներ են, հա, եւ եթե դու գրես սոցիալական ցանցում, որ քեզ փորձես բռնաբարել ես ինչը, սա արդեն հաղորդագրությունը հանցագործության մասին։ Եվ ստեղ ոստիկանությունը չի կարող կանչեսի դայ կնիկ նստի տեղը մարդը կամ հարևանը տա կամ չգիտեմ բարեկամը տա մի խայտառակի։ Այսինքն հասարակության ուշադրությունը նրանք կարող սոցիալական ցանցերով ստանալ։ Էլի են եղել նման դեպքեր։ Բայց էլի են եղել շարքեր, էլի են եղել հրապարակումներ։ Այս անգամ մի այլ բում էր եւ կապված էր Էվայի նամակից հետոյի զարգացումների հետ։ Ես չեմ ասում, որ սա առաջին անգամ էր այսպիսի բան։ Ուղղակի այս անգամ վստահել էին ինձ, որովհետեւ ես իմեջում էի գրառում արել եւ գիտեք, այն առիթով, որ ասում են հորինված է, ես ուղղակի չեմ պատկերացնում մարդու մտածողության ձևը, չեմ պատկերացնում ինչ օգուտ կա հորինելուց, ինչ իմաստ կա հորինելուց։ Ասեմ, դուք ստեղծում եք մտնոլորտ, որ մեր երկրում կա, այսպես կանանց նկատմամբ, բռնության, ну նաև տղամարդկանց, բայց նաև կանանց, հիմնականում կանանց նկատմամբ սեռական բռնություն, որպեսի շուտով մտնելու է Ստամբուլյան կոնվենցիան քննարկման, որ այ ասեք սրա անհրաժեշտությունը կա այս թեմաներից հետո, դուք հիմա զբաղվում եք Ստամբուլյան կոնվենցիայի PR-ով, խնդրեմ։ Ճիշտ ասած, ինչու եմ ծիծաղում, իմ իրավաբան ընկեր հիմա ինձ կհասկանա, ուրեմն Ստամբուլյան կոնվենցիա բառակապակցությունը ես առաջին անգամ լսել եմ մի երկու օր առաջ։ Ես արդիվ։ Այո։ Չգիտեիք ի՞նչ բան։ Ես իրավաբան չեմ եւ ոչ մի կապ չունեմ իրավաբանության հետ, գաղափար չունեմ։ Եթե նույնիսկ հիմա ինձ հարցնեք տուր կոնվենցիա բառի սահմանը, ես դա էլ չեմ կարողանա տալ, Ստամբուլյանը գիտեմ, Ստամբուլ բառը գոնե գիտեմ, շատ զավեշտալի է մեղադրանքը իրականում, որովհետև ես իմ ճանաչած ամենաանկախ լրագրողներից մեկն եմ, երբեք չեմ եղել ոչ մի կուսակցությունում, երբեք չեմ եղել ոչ մի ՀԿ-ում։ Գրանտներ չեք ստացել։ Չեմ դիմել նույնիսկ որևէ գրանտի։ Չեք ստացել գրանտ։ Եթե չեմ դիմել, չի կարող ստանալ, բնականաբար, ուրեմն Սորոսի գրասենյակի հասցեն, չգիտեմ նույնիսկ։ Ես հիմա իրոք ծիծաղում եմ, որ չի գիտեք ինչա Ստամբուլյան կոնվենցիան։ Ոչ։ Իմ ընկերը իրավաբան է։ Չեք լսել այդ մասին։ Ստամբուլյան կոնվենցիա բառակապակցությունը առաջին անգամ ես լսել եմ այս առիթով, երբ որ լսեցի, որ այդպիսի բան է քննարկվում, որ սա դրա նախապատրաստումն է, այսպես կներեք, ի՞նչ Ստամբուլյան կոնվենցիա, դիմեցի իմ ընկերը, չմոտավորապես բացատրեց դա ինչ է, բայց ես անձամբ նամակները ստանալիս գաղափար չունեի դա ինչ է, եւ նորից եմ կրկնում, երբևէ նույնիսկ գրանտ գրելու ձևը չգիտեմ, լավ, այսպես շատ կոպիտ ասեմ, որ պարզ հասկանալի լինի, այսինքն այս երկու թեմայի շահարկում ընդհանրապես կենսունակ չէ իմ դեպքում։ Տեսեք, մարդիկ ձեզ գրում են, հետևաբար ինչ որ ակնկալիք ունեն ձեզանից, ինչպես եք դուք պատկերացնում դա։ Ակնկալիքը առաջինը լսելիությունն է, թե կուզանանուն,
կարծում եմ երկրորդ ակնկալիքը որևէ օգնություն ստանալն է, որքան էլ որ ոմանք դա խոստովանեն, ոմանք ոչ, որովհետև ես միանգամից իմ մտերիմ ընկերներից, այսպես ասած, փոքրիկ թիմ կազմեցի հոգեբանի, իրավաբանի և բժիշկ սեքսոլոգի, քանի որ այս դեպքերն այն շատ խոր խեղաթյուրող հետք են թողնում մարդկանց սեռահոգեբանության վրա, և այս բոլոր նամակագիրներին սկսեցի իմ սեփական ռեսուրսներով օգնություն առաջարկել, որ եթե դուք ունեք խորհրդատվության կարիք, իմ ընկերները պատրաստ են ձեզ անվճար խորհրդատվություն տրամադրել։ Ինովացիա այդ խմբի անդամ է։ Այո, այո։ Ինչ պետք է անեն մարդիկ։ Եվ միայն նա չէ էլի կան։ Եթե ունեն այդպիսի խնդիրներ, տիկին Ինովացիա։ Նախ ձեր թույլ տվությամբ փոքրիկ անդրադարձ Ստամբուլի կոնվենցիային, եւ թե ինչու դա որևէ կերպ մեր թեմայի հետ չի կապվում, քանզի այն խնդիրները, որոնք որ բարձրաձայնվում են տիկին Քոչարյանի կողմից, հստակ ամրագրված են մեր քրեական օրենսգրքում։ Այսինքն հեծանիվ բացահայտած չենք լինի, եթե վավերացնենք Ստամբուլի կոնվենցիան, այսինքն այնպես չի, որ մեզ մոտ դաշտը կարգավորված չի, եւ մեզ պետք է ինչ-որ կարգավորում կլինի դա կոնվենցիայի տեսքով, թե կամայական այլ ակտի։ Մեր մոտ դաշտը կարգավորված է, ուղղակի այստեղ խնդիրը առավել իրավակիրառ պրակտիկային է վերաբերում։ Եվ ինչ անել այս դեպքերում, առաջին հերթին չվախենալ, չընկճվել, չընկրկել եւ ինչքան հնարավոր է շուտ դիմել իրավապահ մարմիններին, որովհետև թեկուզ մոտավոր 10 տարվա վաղեմության ժամկետ հնարավոր է ունենալ, բայց ինչքան ժամանակ անցնի դեպքից, այդքան ավելի դժվար կլինի հավաքել ապացույցների բավարար համակցություն, որպեսզի ենթադրյալ հանցանք կատարած անձի մեղքը հնարավոր լինի ապացուցել եւ ի վերջո հասնել արդարադատության իրականացմանը։ Եվ հետո, եթե նորից նկատվում են ճնշումներ վիկտիմի նկատմամբ արդեն դիցուկ վարույթն իրականացնող մարմնի կողմից, միշտ հիշել, որ դու ունես հնարավորություն բողոքարկելու ցանկացած հանրային ծառայողի գործողություն, վերադասության կարգով, դատական կարգով եւ այլն։ Այսինքն, որևէ խոչընդոտ անհաղթահարելի չի, բայց ինչ խոսք, process-ը չի ենթադրելու հաճելի ընթացք։ Լինելու է ցավոտ, ենթադրելու է վերապրել տեղի ունեցածը, բայց կարծում եմ, որ համաչափ է։ Շնորհակալություն, Տիկնայք։ Ես գիտեք, այն որ ձեզ գրում են, դա մեզ պատասխանատվություն է։ Համաձայն եմ։ Եվ այդտեղ պետք է շատ նուրբ մոտենալ այդ մարդկանց ապրումներին։ Ես ուզում եմ այստեղ նաև նշել, որ այդ նամակների հրապարակումը միայն այդ մարդկանց համար չի արվում, նաև այն մարդկանց համար, ովքեր այդպես էլ ոչ մի տեղ չեն բարձրաձայնում։ Այս նամակները հրապարակելու իմաստը իմ մոտ իմ ներքին համոզմամբ այն էր, որ այն մարդիկ, ովքեր հենց հիմա են շարունակաբար ենթարկվում ոտնձգությունների, բռնության փորձերի, չուշացնեն եւ գոնե հիմա բարձրաձայնեն։ Ամբողջ հասարակությունը չէ, որ մեղադրական է, հեգնական է, ծաղրական է եւ թերահավատորեն։ Կան նաեւ հասարակության մեջ ստվարձանկվածներ։ Դենթապես նման բաներ ծաղրելը, ես չգիտեմ, ինչ բառով պետք է, եթերային բառը դրա չգիտեմ որն է։ Պետրոս իրական ամբողջ համացանցը լեցուն է ծաղրական, հեգնական։ Չէ, նույն ես տեսել եմ մի քանի, նրանք ոչ թե ծախում են նույն այդ երևույթը, նրանք ասում են չկա այդպիսի բան, սա հնարված է եւ դա են ծաղրում։ Ես ուղղակի չեմ պատկերացնում մեծ չափահաս սեռահասուն կին կամ տղամարդ, որը սթափ վիճակում կարող է բացարձակապես շղթել, որ կա։ Բոլոր հասարակարգերում կան նման բաներ, ուղղակի մեզ մոտ արդեն տեղի ունեցած բռնությունից կամ բռնության փորձից հետո շատ խեղաթյուրված արձագանքներ են ընթանում։ Դրա համար է տպավորությունը, որ չկա, ոչ թե չկա, այլ խեղաթյուրված են հետևանքները՝ չբարձրաձայնել, վախ, մեղադրվելուց խուսանավում եւ այլն։ Այսինքն, այստեղ պետք է աշխատել հետևանքների վրա, ոչ թե պնդել, որ դե լավ, ինչ կա, բոլոր երկրներում էլ այս նույն երևույթը կա, ինչ մի արտասովոր բան եք ասում։ Մեր ազգին հայր չի։ Արդեն ակտուալ չի այդ նախադասությունը, ես ուղղակի արդեն կենսունակ չի այդ նախադասությունը, որովհետև մեր ազգը ոչ մի ազգից առանձնապես ինչ-որ արտասովոր ֆենոմենալ գծերով չի տարբերվում, եւ այնինչ կա այլ հասարակարգերում, կա նաեւ մեզ մոտ, եւ պետք է դրա մասին բարձրաձայնել։ Այս նամակների հրապարակման հիմնական մեսիջը դա է։ Շնորհակալություն, Տիկնայք։ Սելերտայտոներ, մենք կհետևենք այս պատմության, ուշադրության կենտրոնում կպահենք որևէ անձի նկատմամբ որևէ բռնության ձև դատապարտելի է, և մենք մինչև վերջ կլուսաբանենք, իր այս գործը կհասցնենք ավարտին։ Կհանդիպենք, տեսություն։